Բարև ձեզ, հարգարժան նախագահություն, հարգարժան պատգամավորներ, թույլ տվեք ձեր քննարկմանը ներկայացնել Սևանա լճի էկոհամակարգի վերականգնման, պահպանման, վերարտադրման և օգտագործման միջոցառումների տարեկան ու համալիր ծրագրերը հաստատելու մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը, որը բովանդակային առումով իրենից ներկայացնում է առաջարկություն 170 միլիոն խորանարդ մետր չափաքանակը Սևանա լճի ջրառի ավելացնել մինչև 240 միլիոն խորանարդ մետր պայմանավորված տարվա եղանակային պայմաններով մեր ջրավազանների լցվածությամբ և ջրամբարների լցվածությամբ և գետերի ջրատվության հիմնական ցուցանիշներով։ Այս որոշման նախագծով մենք, ինչպես և պահանջում է օրենքը, նաև սահմանում ենք լրացուցիչ ջրաքանակով արտադրված, լրացուցիչ ջրաքանակի բացթողնման հետ պայմանավորված արտադրված էլեկտրաէներգիայի ծախսման ընթացակարգ և ուղություններ, ինչպես և նախորդ այն տարիների համար, երբ նման որոշումներ ենք ստիպած եղել ընդունել։ Ուզում եմ զեկուցել ազգային ժողովին, որ մենք պարբերաբար իրավիճակի մասին հրապարակավ և հանրային հաղորդումներ ենք տվել, մի քանի թվեր մասնավորապես, եթե կարելի է կամ եթե անհրաժեշտ է ներկայացնել, որտեղ տեղեկատվությունը բավականաչափ շատ է և հիմնավորումները մեր կարծիքով արժանահավատ և այս առումով մենք նման որոշում ընդունելու անհրաժեշտություն այնուամենայնիվ ունենք։ Մի հանգամանք ևս, որ մենք հիմա այս որոշումը ընդունում ենք երկու ժամանակային առումով ընդունում ենք երկու հանգամանքով պայմանավորված, մեկ, որ չենք շտապել մասնավորապես մայիս ամսին կամ ավելի շուտ, որտեղ դեռ այն ժամանակ արդեն երևում էր, որ մենք պրոբլեմ ենք ունենալու, որտեղ ջրամբարների լցվածությունը և հեղեղների հոսքը, գետերի ջրատվությունը էական տարբեր էին, քան նախորդ տարի, և մոտ էին իրենց քանակական ցուցանիշներով այն տարիներին, որոնց սպարագայում մենք լրացուցիչ ջրառ առնվանումենայում Սևանից իրականացրել են։ Մենք ելել ենք են համգամանքից, որ ինչքան ավելի մոտ լինենք այդ 170 միլիոնի ավարտին, դեռևս այդքան մոտ չենք, այնքան ավելի մեր որոշումները հիմնավորված կլինեն մեկ, և երկրորդը, որպես կանոն և մեր գնահատականով այս լրացուցիչ ջրառի խնդրին հնարավոր է, որ անդրադառնալու կարիք լինի, ենթադրում ենք, որ օգոստոս ամսին, ինչով պայմանավորված, մենք ազգային ժողովին խնդրել ենք այս նստաշրջանում այս որոշումը, այս օրենքի նախագիծը քննարկել, և բնականաբար նաև ակնկալում ենք ու խնդրում ենք, որ կլինի դրական արձագանք, որպեսզի անհրաժեշտության պարագայում հաշվի առնելով նաև ազգային ժողովի գործունեության ընթացակարգը, ի նկատի ունեմ նաև արձակուրդում լինելու հանգամանքը, մենք կարողանանք ողոքման սեզոնը հափուկ և առանց ընդհատումների անցկացնել։ Մեր վիճակագրությունը, որ ես ուզում եմ հնչեցնել, մեկն է, որ մասնավորապես 2002 թվականից մենք ունենք տվյալները Սևանա լճից ջրի բացթողումների մասին ողոքման նպատակով, եթե դրանք կորելացնում ենք ջրամբարներում ջրի հավաքվածության աստիճանի և գետերում ջրատվության հետ, ապա այս տարին ընկնում է այն տարիների շարքի մեջ, որոնց սպարագայում մենք լրացուցիչ ջրառ ենք իրականացնել։ Դրանք եղել են 2008 թվականին, 12 թվականին, բնականաբար 9-10-11 թվականներին լրացուցիչ ջրառ չի իրականացվել, 13 թվականին չի իրականացվել, 14 թվականին իրականացվել է, 17-18-ին իրականացվել է, և ջրառ իրականացվել է լրացուցիչ նաև 21 թվականին 227.6 միլիոն, բնականաբար 22 թվականին մենք լրացուցիչ ջրառ չենք իրականացրել և տեղավորվել ենք 165.1 միլիոն խորանարդ մետր թույլատրելի 170 միլիոնի շրջանակներում։ Ես կարող եմ էլի շատ թվեր բերել, բայց կարծում եմ, որ այսքանը բավարար է, մասնավորապես նաև ջրատվության մասին կուզենայի ասել մի քանի թիվ ուղակի, որպեսզի տպավորությունը ամբողջական լինի, 19 թվականի հուլիսի 10-ի դրությամբ հրազդան գետի ջրթողությունը եղել է 12.6 խորանարդ մետր, 20 թվականին 7.6, 21 թվականին 4.9, 22 թվականին 10 և 23 թվականին 6.6
Այսինքն, եթե 21 ու 23 թվականն ենք նայում, իրենք նման են, մոտ են, համադրել են ջրթողության ցուցանիշները, ցավոք սրտի ցածր, բոլոր մյուս տարիներին դրանք ավելի բարձր են, բնականաբար այդ բարձրի պարագայում մենք կարողացել ենք բալանսը պահել եւ Սևանի լճից լրացիչ ջրար չենք իրականացրել։ Դերևս այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն հարցերի համար։ Հերթագրում